Այս շաբաթ վերջնականապես դադարեցրեց իր գոյությունը, գործունեությունը ԵԱԿ Մինսկի խումբը։ Բարև ձեզ, եթերում խորագիրն է, ես Գևորգ Մինտերյանս, Ավետիք Քերոբյանը եւ Հովհաննես Իշխանյանը կամփոփենք անցած շաբաթվա գլխավոր իրադարձությունները։ Բարև ձեզ, պարոնայք։ Ես կարծում եմ, որ անցած շաբաթվա ամենակարևոր իրադարձությունը Մինսկի խմբի լուծարումն էր վերջնական, որը հայ ժողովրդին զրկեց իր օրինական բազմաթիվ պահանջներից եւ փաստորեն մի միջազգային հարթակ եւս փակվեց մեր ուրեմն այսպես խնդրի միջազգայնացումը ապահովող իհարկե կարելի է հասկանալ, որ տեղի ունեցել պատերազմ, որ մենք պարտություն ենք կրել ինչ-ինչ պատճառներով, բայց ամեն դեպքում այս միջազգային հարթակի փակումը եւ տարբեր փորձագետների եւ ես էլ ինքս կարծում եմ, որ սա շատ մեծ հարված է մեր իրավունքներին։ Չգիտեմ, դուք ասելիք ունեք սրա վերաբերյալ։ Հա, Մինսկի խմբի փակումը մենակ մեր հայերի ինքնության խնդիրը բան եղավ, հա, հենց տապալվեց, ինքը հենց աշխարհի համար խնդրեմ է, որովհետև եթե Մինսկի խմբում քննարկվում էր 3 կարելի ասել կարևոր սկզբունք, մեկը այդ ինքնորոշումներ, մյուսը տարածքային ամբողջականություն ու փախստականների իրավունքները փոխադարձ վերադարձության սկզբունքով, փաստորեն այս պարագայում Հայաստանը որպես ինքնորոշման իրավունք արծարծողն էր, հա, որ երկրորդ համաշխարհային պատերազմից հետո ազգերի հարգանքի սկզբունքի հիման վրա նաև միավորված ազգերի կազմակերպությունը ստեղծվեց ու մյուս կողմից էլ ասենք Ադրբեջանն էր, որը կառուցում էր բռնապետություն, մեկ ընտանիքի իշխանություն, իսկ Հայաստանը կառուցում էր ժողովրդավարություն։ Հիմա աշխարհի համար սա քաղաքակրթական իմաստով պարտություն է, որովհետև փաստորեն բռնապետությունը, վայրագությունը, բարբարոսությունը, հա, հաղթեց ժողովրդավարությունը։ Հիմա ժողովրդավարությունը դատվում է Ադրբեջանի բանտերում։ Ըստեղից հետևություն, որ հայերը դեռ առաքելություն ունեն, իհարկե այս իշխանությունին հեռացնելուց հետո աշխարհին վերել քաղաքակրթական դաշտ եւ շարունակել պնդել, որ ոչ թե այդ Ալիևի այդ գեշ բռունցքն է բանը թելադրողը աշխարհում, այլ միմյանց նկատմամբ հարգանք։ Դե ես կարծում եմ, որ չպետք է մոռանանք, թե ինչ պայմաններում եւ ինչ հանգամանքներում Մինսկի խմբի լուծարման գործընթացը սկսվեց, որովհետեւ եթե հիշում ենք օգոստոսի 8-ի այս համաձայնությունը, ասեմ, չգիտեմ, թուղթը ստորագրելուց հետո խոսք էր գնում խաղաղության պայմանագիր, այսպես ճակերտավոր խաղաղության պայմանագիր ստորագրելուց հետո լուծարել Մինսկի խումբը, բայց արյուտես, որ շտապողականություն դրսևորվեց, ոչ շտապողականությունը չպիտի ասենք, որ Ադրբեջանի ճնշման տակ էր, որովհետև փաստացի այսօրվա վարչախումբը Ադրբեջանի Բաքվի Հանրապետության այսպես ղեկավարի հետ պաշտոնապես գործընկերներ են եւ իրենք միասին փակեցին Մինսկի խումբը։ Ոչ թե խաղաղության պայմանագիր ստորագրելուց հետո, այլ շատ ավելի շուտ։ Ընդ որում հատկանշական է, որ այդ փակման օրը ընտրվել մարդու իրավունքների պաշտպանության միջազգային օրը, դեկտեմբերի 1-ը, եւ չպետք է մոռանանք, որ սրանք բոլորը այսպես շատ սիմվոլներ սիրող երկու կողմներ, շատ սիմվոլներ սիրող մարդիկ են։ Եվ այդ օրը նաև Արցախը միացվել էր Հայաստանին։ Այո, եւ 10-ի հետ է խառնում ժողովուրդ։ Դեկտեմբերի 10-ը մարդու միջազգային Չէ, լղիմը Հայաստանին միացնելու որոշումը կայացվել է դեկտեմբերի 1-ին։ Չէ, հանրաքվեն չէ։ Գերագույն խորհրդի որոշումը։ Հա, բայց մարդու իրավունքների միջազգային օրը դեկտեմբերի 10-ն է։ Այս պրոստը էլի, որ հետո մոնտաժեն։ Չենք մոնտաժել։ Հա, լավ, մի մոնտաժ։ Լավ, ամեն դեպքում համընկավ օրը լղիմի մարզային խորհրդի որոշման հետ դեկտեմբերի 1-ի եւ այս սիմվոլիզմը այս համընկնումը բնավ պատահական չէ։ Մյուս կողմից պետք է հասկանանք, որ Մինսկի խումբը ինքը կարևոր առաքելություն ուներ այն իմաստով, որ կոնֆլիկտ պետք է ավարտեր։ Փաստացի տեսանք մի բան, որ միջազգային իրավունքի հիմնարար սկզբունքները պաշտպանող խումբը, որը որոշված էր առաջնային մանդատով այս կոնֆլիկտը հարթելու, առանց կոնֆլիկտը փաստացի վերացնելու, պատերազմի արդյունքում ձևավորված իրականությունը ֆիքսելով ինքը լուծարվեց։
եւ ես Հովանեսի հետ համաձայն չեմ մի բանով, որ կա այստեղ ժողովրդավարության եւ բռնապետության կոնֆլիկտ, որովհետեւ ժողովրդավարություն փաստացի չունենք, փաստացի տեղի ունեցավ այսպես ավտորիտար ղեկավարների համաձայնություն։ Աստեն համաձայն ես հետս, որովհետեւ բռնապետական մշակույթը հաղթեց ժողովրդավարություն, այսինքն համաձայն ես։ Այո։ Այդ մասով այո։ Էդ էի ասում։ Այդ մասով այո։ Բայց անհամեմատելի են ավետիք չեն, ինչքան մենք դժգոհ լինենք Նիկոլ Փաշինյանից, Հայաստանի եւ Ադրբեջանի ընդհանուր։ Դե հա, Ադրբեջանում sense խոսակցություն տեղի չի կարող ունենա, բայց հեռու չէ ժամանակը, որ էս էլ կարող է եւ արգելվել։ Խնդրում եմ, որ ասում է չկռալ մեր ոդքասթի վրա կռացողներ շատ կան։ Սրա հետ կապված մյուս թեման այդ ուրեմն բանակցային փաթեթների հրապարակումներ, որը տեղի ունեցավ հենց հաջորդ օրը դեկտեմբերի 2-ին ու ինչ որ բաներ բացահայտվեցին, երևաց որ 19 թվականին եղել է առաջարկ, որի մասին Նիկոլ Փաշինյանը չի խոսել, չի բարձրաձայնել, ստել է դրա մասին, որ չկա առաջարկ, այո։ Ու դրանով փաստորեն 1.5 տարի Հայաստանը չի մի տարուց ավել չի պատասխանել գերտերություններին, ոչ մի արձագանք չի արել, հետո պարզվեց, որ ինքը ինչ որ սեղմագրեր է ուզել, չի հասկացել, կարդացել եւ այլն, այսպես շատ տարօրինակ պատմություններ, բայց այստեղ նաեւ հատկանշական է մի հատ ուրիշ բան, որ պարզվում է, որ մեր պետությունը այնքան թույլ է, որ չունի արխիվային փաստաթղթեր կամ էլի Նիկոլ Փաշինյանը կեղծում է դա, որտեղ պարզվեց, որ քիվեստը չկա, որպես փաթեթ պետության արխիվներում, այդ չգիտեմ, մեղրի տարբերակը պարզվեց, որ որպես փաստաթուղթ ընդունվում է հայկական ժամանակի հոդվածը, որը ուրեմն դրվել է բանում կառավարության կայքում որպես բան փաստաթուղթ հղում որ կարդացեք հայկական ժամանակ 2008 թվականին Լևոն Տեր-Պետրոսյանի նախընտրական շտաբի կողմից այդ որը փաստորեն ստացվում է որ Մինսկի խումբը խանգարում էր որ այդ հայկական ժամանակի հոդվածը վերահրատարակվի կառավարության կայքեջում, որը աբսուրդ է իրականում եւ ցույց է տալիս խորքային առումով ցույց է տալիս մեր պետության թույլ լինելը, որ այդ արխիվները փաստաթղթերը եւ այլն բան ոչ մի պաշտոնյայի համար դրանք կարեւոր չեն, ասենք կարող է հետները տուն տանեն, կարող է, չգիտեմ, հետ բերեն եւ այլն, աբսուրդ բան էլի։ Ես հակված եմ կարծելու, որ այստեղ իրականում գնում է խորը եւ մասշտաբային խեղաթյուրում, այս ամեն ինչի, հա, եւ բանակցային գործընթացի եւ օրինակ այս փաստաթղթերի շարքում հղումներ անել ինչ որ մասնավոր անձանց վեբ կայքերին կամ մասնավոր պատկանելություն ունեցող թերթի հոդվածի հոդված մեջ բերել որպես բանակցային փաստաթղթերի կամ բանակցությունները հավաստող ինչ որ մի բան, սա հերթական ծաղրն է հայ ժողովրդի եւ հերթական հարվածը այն բուն ժողովրդավարական եւ ժողովրդավարության սկզբունքներին։ Մյուս կողմից պետք է ասենք, որ իրականում ասենք սրանով բացահայտվում է ստախոսությունը ոչ միայն ասենք այսօրվա վարչախմբի, որը 6 տարի ստում էր, որ չկա բանակցային առաջարկ կամ չկա առաջարկ 2018 թվականից ի վեր, միշտ պարզվում է, որ այդպիսի առաջարկը եղել է։ Իհարկե չպետք է այդ առաջարկը ասենք աստվածացնել եւ ասել, որ դա ինչ որ հայանպաստ վիճակ է, որովհետեւ հայանպաստ բացարձակ հայանպաստ վիճակը ստատուս քվոյի պահպանումներ տարածքների եւ փաստացի մեր տիրապետման եւ մեր ոնց որ ինքնության պահպանման տարածքներից մեկի Արցախի հայկական պահելով, հա, բայց մյուս կողմից պարզ է որ այն ռազմական բալանսը որ խախտվել էր դեռ շատ վաղուց, ինչ որ մարդիկ ասում են Սերժ Սարգսյանի ժամանակ է խախտվել ռազմական բալանսը, մասի պնդում է որ Ռոբերտ Քոչարյանի ժամանակ, բայց ռազմական բալանս երբևէ չի եղել։ Եղել է ուրիշ բան, եղել է համախմբող գաղափար 90-ական թվականներին, եղել է այդ գաղափարի շուրջ համախմբված մարդիկ, եղել են անձնազոհություններ, եղել է հերոսություն, հերոսական ժողովուրդ է եղել, որը պայքարել է իր իրավունքների համար եւ կարողացել է ապահովել իր համար կենսական տարածք, եւ մենք ունենք փաստացի այսօր մի վիճակ, որ այդ ամեն ինչ չկա նույնիսկ այդ գաղափարը։ Եվ եղել է դավաճանող էլիտա։
Այո։ Դրա մասին խոսանք, էլի, որ օրինակ այդ Ընդ որում Լևեն Տեր-Պետրոսյանից սկսած։ Ոչ միայն ինքը իրեն սկսած, օրինակ որ ասենք Ես նկատել եմ այդ ռեժիմից սկսած էլի։ Օրինակ այդ ասենք զոհվածների այդ առաջին պատերազմ զոհվածների ժառանգներին, այդ ասենք ազատագրված տարածքներում, որ կարող են ասենք ինչ որ հողեր տային, ու այդ մարդկանց ժառանգները հաստատ կգային, այդտեղ կբնակվեին, որ դա իրենց հայրերի, չգիտեմ, քեռիների, եղբայրների եւ այլն ազատագրած հողերն է, ու իրենք այդ հողինս կպած կմնային, որ էլ ասելու չի։ Բայց ազատագրելուց հետո ասենք տրուբաներ են գողացել, չգիտեմ ինչ են արել, քար են հանել, ես ինչ են արել, չմոռանանք, որ նա Շուշին է այրվել, այսինքն Շուշին ազատագրելուց անմիջապես հետո հաջորդ օրը Շուշին հրդեհել են, որ ասենք այնտեղ հանկարծ մարդ չգնա բնակվի։ Ու Շուշին որ նույն ադրբեջանցիների համար ինքը էլ արժեք չներկայացնի չգան, բայց փաստացի պետք է ասենք, որ իրենք Շուշիի հետ գրավումը, հետ զավթումը համարել են ազգային խնդիր եւ դրանով են պարծենում, ինչեւ Արցախը հայաթափել է։ Հիմա դրանով չեն պարծենում։ Ես միջազգային բաներ են տանում այնտեղ անցկացնում, այդտեղ մի շատ իմ կողմից շատ հարգված մարդ Ալեքսանդր Մանասյանը, որը համարվում է Արցախյան հակամարտության ամենալավ գիտակներից մեկը, թեև նաեւ Վահրամ Թումանյանի աներն է, եթե չգիտեք։ Գիտենք։ Ուրեմն ու դա իմ ուղեղում չի տեղավորվում, ոնց կարա լինի Ալեքսանդր Մանասյանը։ Չէ, ես գիտեմ, որովհետեւ Թումանյանի կնոջը դեն դպրոցում եք սովորել էլի։ Թումանյանն շատ վաղուց եմ ճանաչում, 35 տարի ճանաչում եմ։ Ինձ ինքը դասա տվել ասպիրանտուրայի այդ բաների փիլիսոփայության դասընթացում, ու այնտեղ ինքը ինչ որ բան հատկացնում էր Արցախյան հակամարտությանը, հիմնախնդրին, ու այդտեղ ինքը մի արտահայտություն արեց մի անգամ, որը 2005 թիվն էր դա էլի։ Ես ցնցված էի, ոնց կարելի է այսպեսի բան ասել, այն էլ ինքը ասեց երբեք ադրբեջանցիների հետ Շուշիի պատկանելիության հարցով չվիճեք։ Ու դա ինձ համար ոնց որ ասենք քլնգով խփեին իմ գլխին, որ ոնց չվիճենք։ Ինքը չմանրամասնեց, ասեց իրենք դա շատ պատրաստված են, իրենք դա դպրոցից անցնում են, ես ինչ եմ եղել եմ, բայց դա կոնկրետ բան է, որը ին վրա ցնցող Դե հի խոսք ասում մի վիճակ հիմարների հետ, որովհետև կողքից նայողից ես կարող է իրարից չտարբերի, այստեղ էլ այս մասում այո, իրենք շատ ավելի պատրաստված են, դոգմատիկ կրթություն ունեն եւ դոգմատիկ պատրաստություն ունեն այդ մասով, որ դա բացարձակապես իրենցն է, հայերը դրա հետ կապ չունեն ընդհանրապես եւ անիմաստ է վիճել իրականում, որովհետեւ իրենք իրենց կարծիքից հետ չեն կանգնելու։ Բայց դա նաեւ բերում է ապացուցել մի փաստ, որ ադրբեջանցիների հետ ինչ որ կոնստրուկտիվ խոսակցություն ունենալ ընդհանրապես անհնարին է, ինչ որ բանի շուրջ։ Իրենք այսպես աբսոլյուտիստ են այն իմաստով, որ իրենց ցանկացածը, իրենց ուզածը պետք է ստանան։ Անկախ նրանից դու ինչ հիմնավորում ունես, 1600 տարի առաջ Մաշտոցը հիմնել է դպրոցներ Արցախում, երբ որ Ադրբեջանը անունը կամ Ատրպատը կանոնը ընդամենը աշխարհագրական տարածքի անուն էր եւ այլն, չկար այդպիսի էթնոս միջև էթնոս այսօր էլ չկար այդպիսի ազգանուն միջև 20-ական թվականները եւ այլն, բայց դրանով իրենց հաղթել չի լինի, ոչ մի բանով իրենց հաղթել չի լինի։ Հաղթել կարելի է միայն ֆիզիկական ուժով, իսկ ռազմական ուժով եւ մնացած ամեն ինչով, բայց վիճել եւ ակնկալել, որ կարող է լինել ինչ-որ կոնստրուկտիվ խոսակցություն, ինչքան էլ մեզ համոզեն, անհնար բան եմ համարում։ Ես համ համաձայն եմ քեզ հետ, համ համաձայն չեմ քեզ հետ, Ավետիք ջան, որովհետեւ ես չեմ կարծում, որ մենք որպես էթնոս ավելի թույլ ենք, ավելի չգիտեմ, բանենք, որտեղ եթե այդպես ժամանակային բանով նայենք, իհարկե մենք 300 տարվա ընթացքում անընդհատ կոնկրետ թուրքական էթնոսի հետ մրցակցության մեջ պարտություններ են գրանցել եւ թվակազմով եւ չգիտեմ դիրքով եւ ամեն ինչով, բայց ես կարծում եմ, որ մենք ունենք երկու շատ լուրջ խնդիր որպես հանրույթ, ու դա է մեզ բերում բանի պարտության։ Մեկը բերում է այն, որ մենք
ունենում ենք թույլ էլիտաներ, այդ էլիտաները հողից ծնված չեն լինում, ներքևից բարձրացած չեն լինում, այլ սովորաբար այսպես դրսի աջակցությամբ են իշխանության գալիս ու չեն պաշտպանում այն ինչը որ հողին կպած է։ Դե հին խոսքը որ ասում է թուրքը սիրում է հող, իսկ հայը սիրում է փող։ Այո։ Եվ դա է մեր խնդիրը, որ Եվ երկրորդ մեր ամենալուրջ խնդիրը, ես կարծում եմ դաշնակիցն է, որը մեզ մանրադրամի տեղ հանձնում, այսինքն մենք այն շատ նվիրված բան ենք անում, ծառայում ենք, բայց ինքը սդաչի է տալիս էլի միշտ։ Ու ես կարծում եմ, որ այս 300 տարվա ընթացքում եւ մեր թվականակը եւ ֆինանսական ռեսուրսները, տնտեսական, չգիտեմ, բոլոր առումներով մենք հետ ենք գնում այդ էլիտաների, որովհետեւ օրինակ էլիտաներով մենք ունեինք հարստությամբ 100 տարի առաջ, ասենք մի 10 անգամ ավելի հարուստ էլիտաներ, քան ադրբեջանցիները, բայց ասենք Արամյանցը Կովկասի ամենահարուստ մարդն էր, ուրեմն ինքը բանց էր, այո, Մանտաշյանը աշխարհի ամենահարուստ մարդկանցից էր, ինքը ուրեմն բան էր, Արցախից էր, Արամյանցը, բայց Արցախի հետ գրեթե կապ չէր պահում, Թիֆլիզում շենքեր, չգիտեմ ինչ էր եւ այլն, չխորանանք այս թեման, բայց ամեն դեպքում այս ինտերնացիոնալիզմը մեր ազգին բնորոշ բան է, որ մենք սիրում ենք, կներես էլի Հովանես ջան, մենք սիրում ենք, երբ որ մեզ ուրիշները սիրում են որպես իրենց։ Ասենք ամերիկացիները սիրում են որպես լավ ամերիկացիների, ռուսները սիրում են որպես լավ ռուսների, թուրքերը սիրում են որպես լավ թուրքերի։ Այս սա մեր մեջ sense ինչ-որ խորը նստած բան է։ Մենք չենք ուզում, որ ասենք ամերիկացիները մեզ սիրեն որպես հայերի, որ այլ որ մենք ավելի ամերիկացի ենք, քան դուք, մենք ավելի ռուս ենք, քան դուք։ Քանի որ տեսնում են, չասեմ իմ քո եւ Հովանեսի մեջ, բայց շատ հաճախ տեսնում են նաեւ այդ ձգտումը լինել իրենցից ավելի ամերիկացի կամ իրենցից ավելի ռուս կամ իրենցից ավելի թուրք, չասեմ, որովհետեւ թուրքերը այդ թուրքերի մասով դա համաձայն չեմ, թուրքերը ամեն կերպ աշխատում են ջնջել հայի հետ եւ չեն ուզում նույնիսկ հայերի հետ ասոցացվող ինչ որ բան մնա իրենց պատմության մեջ, ամեն կերպ պետք է աշխատում են ջնջել։ Ամերիկացիների մեջ այդ բանը չեմ տեսնում, իրենք ես հետևում մամուլին, օրինակ Շերլին Սարգսյանի Շերի հայկական ծագումը բարձ է բոլորի համար եւ դա ասենք այնտեղ մամուլում մատնաշվում Կիմ Կարդաշյանի նույնպես նոբարավ մնացած բոլորը գալուց Գուլբենկյանին բոլորը գիտեն որպես ծագումով հայ եւ իրենց հայկականությունը գիտեն եւ իրենց հականությունը գալիս դա կայսրության ներսի բանն է գալիս էլ իրենք ոնց են վերաբերում բանին ինքնություններին բայց որտեվ իրենց այդ ամերիկյան ինքնությունը ուրիշ բանի վրա է կառուցված մենք չխորանանք դրա մեջ բայց մենք սիրում ենք հայերը որ ասենք որ մեզ սիրեն որպես իրանցից մեկը հովում բաներ ասեմ կիսատնից Ուրեմն մի հատ սովետ միության ժամանակ Համազած Փարաջանյան դիվանագետ ունենք, որը այնպես լավագույն դեմքերից էր համարվում հայ դիվանագիտության ու մի առիթով մի ադրբեջանցի դիվանագետ նրան այնպես կիսային ժպիտով շողոքորթանքով ասում է ճիշտ է որ ասում են որ բոլոր խելացի հայերը Բաքվում են ապրում, այս համազասմեն ասում է հա եթե դուք ձեր խորամանկության բոլորին չքշեք, բոլոր խելացի հայերը կշարունակեն ձեզ մոտ ապրել ու դրանից հետո Համազած Փարաջանյանին պաշտոնազրկում են ուղարկում են Կանադա, որտեղ այս ադրբեջանցին գնում է այդպես բողոքում է ու իրան տանում է։ Ինչի համար եմ սա պատմում։ Որովհետև այս ամբողջ պատմությունների մեջ ես տեսնում եմ որ հայերը ուղղակի չեն կարողանում գրավել թուրքական խորամանկությանը։ Այսինքն պետք է հայերի մեջից ինչ-որ մեկին բերեն, սեն շոյելով տանեն, սիրաշահեն ու հետո օգտագործեն հայերի դեմ ոնց հրացի Նիկոլ Փաշինյանին անում են եւ մենք չենք կարողանում դիմադրել դրան։ Եվ արդեն ուրիշներն էլ կան։ Հա, պաշտոնապես ուրիշներն էլ կան, որոնց սիրաշահում են։ Հետո շատ է։ Բայց իրանք արդեն պաշտոնապես սիրաշահվող եւ փայփայվող են, սիրաշահվող։ Արդեն երբ որ թակարդի մեջ է, այդ ոնց որ կարթը ճիճուին գցել են
բանես worth-ին գցել են, արդեն կարթով բռնվել ես։ Եթե պետք է ասենք քո գործընկերների, դաշնակիցների հետ հարաբերությունները փչացնեն, դա էլ են կարողանում անել։ Այսինքն այս բոլոր իմաստներով մեզ պակասում է մենք օրինակ ինչով ենք հպարտանում հայերս, չէ՞։ Ես ճակատին ասող եմ, ես բացբերան եմ, ես ինչ կա, պետք է ճակատին ասեմ, չէ՞։ Բայց դու մի ասա, որ բանի հարցում քաղաքական եւ բանի ծավալապաշտական եւ իրավունքների պաշտպանության հարցում դա այդքան էլ շատ օգուտ չի, հատկապես երբ որ ուժային բալանսի խախտում կա։ Օրինակ, երբ որ բանում Ռուսաստանում Գորբաչովին մի հարգարժան պարոն ասում է բանում Հայաստանում էս ինչի դեմ է, էս ինչությունը, իսկ արքայի դեմ արքայությունը, մենք բոլորս ծափ ենք տալիս հպարտանում ենք, այնուամենայնիվ այդ մարդու ձեռքին կարմիր բանակն է, հետո այդ քո ասացի համար է ժողովուրդն է պատասխան տալ, լավ ասենք գնացիր ճակատին ասեցիր, բա հետո ոնց է ստակից դուրս գալու, ասենք դաշտային բանի Արցախի այդ աղետի, այսինքն էսա իմ մտահոգությունը, որ մենք այդ խորամանկությանը պետք է կարողանանք դիմագրավենք ու փոխանցենք սերնդեսերուն, որովհետև երբ որ մեր սերունդը սկսեց ասել թուրքը այն ժամանակվա թուրքը չի, մյուս կողմն էլ ասում էր թուրքը մնում է թուրք։ Այսինքն այս մեկը բանը փոխանցվում է, որ մեկը խորամանկը, ըստեղինն էլ այդ Թուրքիայի նարատիվներն են, որ մի հատ մոռացեք, որ մենք խորամանկ ենք, որ կարողանանք խորամանկություն մոռացեք, որ մենք ցեղասպանել ենք։ Հա։ Այո։ Ու այս նարատիվը փաստորեն խորամանկություն կարողացավ հաղթի, էլի։ Ես չեմ կարծում Հովանես ջան, որ այդտեղ խորամանկության բան է, իրական խորամանկությունը վատ բան է։ Չէ, եթե դու խորամանկությունը վատ բան է։ Այստեղ հարցը ավելի շուտ նպատակների, մի բան կարելի է ասել, նայ, կա ստրատեգիական մտածողություն։ Որն է տարբերությունը, ասենք, բանի, մենեջմենթի, բիզնեսի ու աշխարհի։ Բիզնեսի մարդը կարող է խորամանկություն անի, որը նպաստի հետագայում քեզ, դու դրական արդյունք ստանաս դրանից, քրեական հոդված է։ Իսկ մի վարքյան, հա, քրեական հոդված է, որովհետև դու վատություն ես անում, որովհետև դու վատություն ես անում մարդուն խորամանկությամբ։ Դա վատն է, իսկ խորամանկությունը դրական օգտագործելու համար, որ մարդուն դրական լինի, դա եւս բիզնեսը եւ աշխարհից բիզնեսը եւ աշխարհությունը իրարից տարբերն են, որ բիզնեսը ունի ստրատեգիա, եւ թուրքերը ստրատեգիա ունեն, թուրքերը ունեն ստրատեգիա նշանակում դու պիտի օգտագործես բոլոր միջոցները։ Խորամանկությունը այդ միջոցներից մեկն է։ Հիմա թույլ տվեք ես խորամանկության միջոցներից մեկն է, որը կարող է օգտագործել մարդու դրական թող ասեմ, էլի արդյունքի համար։ Թող ասեմ, ուրեմն աշխարհությունը այն է, երբ որ դու գիտես, որ մարդը փողի կարիք ունի, ու իրան տալիս ես բարձր տոկոսով փող, ու տոկոսի չափ կա, որից ավելը համարվում է աշխարհություն։ Իհարկե Հայաստանում դա շատ մոտավոր, շատ չգիտեմ ինչ բաներ է, բայց կա մի հատ իրավիճակ, որ դու ասենք ինչ X գումար ես տալիս, այդ մարդուն հավերժ գցում ես քո կախվածության տակ։ Բիզնեսի հենց բիզնես բառի իդեան այն է, որ դու պետք է բարիք ստեղծես, որը մարդիկ գան քեզնից գնեն կամ չգիտեմ ինչ անեն եւ այդ քո բարիքը տարածելով դու հարստանաս։ Փիլիսոփայությունը դա է։ Իրենք տարբեր բան, ուրիշ բան է, որ դու կարաս ասես, ես էլ քո հիմա շարունակում եմ, որ բանկային հիմա շարունակում եմ։ Բասի էլի թող հասկացա, թող ոչ։ Երբ որ դու ասում ես խորամանկություն, դու դա գալիս է նրանից, որ ես այդպես եմ էլի կարծում, որ չհամաձայնես ու այդ շատ տարածված բան է, որ մենք վախենում ենք թուրքական բանից, էլեմենտից։ Դա վախը, որ քանի որ մենք անդադ ծեծվում ենք, մենք դա համարում ենք խորամանկություն, որ մենք էլի չհաշվարկեցինք, որ մենք էլի էսի ինչ չարեցինք, էլի պարտվեցինք։ Բայց իրականում դա ստրատեգիական մտածողություն է։ Ստրատեգիական մտածողությունը այն, որ ասենք հասկանում են, որ Թուրքիան հասկանում է, որ Նախիջևանը շատ կարևոր բան է եւ պահանջում է Ռուսաստանից, որ Նախիջևանը, եթե ուզում են Ադրբեջանը բան դառնա խորհրդային, պահանջում է, որ Նախիջևանը մնա Ադրբեջանին, որպես Թուրքիայի եւ Հայաստանի միջև վիճելի տարածք մնա Ադրբեջանին։ Այդ պայմանագրում տենց է գրած։ Այնինչ Թուրքիան Նախիջևանի հետ սահման չուներ, դա ոնց էր վիճելի։ Հիմա ստրատեգիականը այն է, որ իրենք այդ Նախիջևանով եւ փորձում են կտրել միանալ Ադրբեջանին, ստեղծել այդ բանը
ու հաշվարկը այդտեղ գնում է 100 տարվա։ Մենք այդպիսի 100 տարվա հաշվարկ չունենք Հովո ջան։ Ոչ մի հայ մտածող Նժդեհը, չգիտեմ Հովանես Թումանյանը, չգիտեմ քաղաքական գործիչ 100 տարվա հաշվարկ, որ ասենք 18 թվականին բան անեն, հաշվարկեն, թե ասենք 2018 թվականին ոնց պետք է լինի։ Այդպիսի բան մենք չունենք։ Ոչ մեկի մոտ չենք ունեցել, իսկ իրանք ունեցել են։ Հիմա վերադառնալով իմ բանի հաջորդ 100 տարվա հաշվարկ ունեն, բայց այսօր թուրքերի մոտ հաջորդ 100 տարվա համար ոչ թե Հայաստանը չկա այդ հաշվարկի մեջ, այնտեղ արդեն Ռուսաստանը չկա այդ հաշվարկի մեջ։ Իսկ այն հաշվարկի մեջ կա, որ Ռուսաստանը պետք է չլինի։ Եվ իրենք չեն էլ թաքցնում իրենց հաշվարկները, եւ մեր ու նրանց տարբերությունը դրան մականում է ընդհանրապես հաջողած եւ անհաջող ազգերի կամ պետությունների տարբերությունները կայանում, որ մի մասը պլաններ ունի, մյուսը ցանկություններ, մեկ այդ ցանկությունները գրում է ինչ-որ միտեղ կամ չի էլ գրում ինչ-որ օթում գրված ցանկություններ, իսկ մյուսները պլանի տակ դրում են ռեսուրսներ եւ իրագործում են։ Մենք Թուրքիան, Իսրայելը նման օրինակ պետությունների օրինակներն են, որ կարողացել են իրենց գոյության պլանը եւ գոյատևման պլանը եւ զարգացման պլանը գրել եւ իրագործել։ Այլ մենք չունենք այդ բանը։ Մեր նույնիսկ ասենք ռազմավարությունները գրվում է 3-ից 5 տարվա կտրվածքով եւ այսօր ցանկացած ժամանակ վերցնենք, եթե 90-ականներից սկսենք, կառավարության ծախսերի ծրագիրը միջնաժամկետը 3 տարի էր համարվում։ Այսօր հիմա վերադառնալով իմ բանը կարևոր ինձ համար կարևոր է, էլի, որ ունկնդիրները այնուամենայնիվ պատկերացնեն տարբերությունները, որն է։ Ուրեմն բիզնեսի պարագայում, երբ որ դու ստեղծում ես ինչ-որ բարիք, այդ բարիքը ինչ-որ միջոցով ստրատեգիայով պետք է հասցնես մարդուն։ Հիմա եթե քո բարիքը լավություն է անում մարդուն, ասենք մարդը հրաժարվում է դրանից, ենթադրենք, դեղ ես արտադրում, հրաժարվում է այդ դեղից, գտնում է ստրատեգիկ խորամանկ մեթոդ, ինչպես այդ գովազդ, թեկուզ ինչպես այդ մարդը որ բան անի, օգտվի դրանից։ Մի վարքյան վերջացնեմ, ես քեզ ուշադիր լսեցի։ Հիմա այս պարագայում խորամանկում ես, չես խափում։ Դու խորամանկում ես, գտնում ես ստրատեգիկ հնարավորություն, կամ եթե խորամանկ բառն է, կանք խորամանկ բառի փոխարեն ուրիշ բան գտնենք, ասենք ստրատեգիա, բայց ուզում եմ ասեմ մի պարագայում դու դա օգտագործում ես մարդուն լավություն անելու համար, որը դու բան ես, հարգալից բիզնեսմեն ես, մյուս պարագայում դու օգտագործում ես մարդուն, ասենք, գցելու համար, ոնց որ ասենք տուրագենստվա էր բացել, մեկը մեր փողոցի վրա բանը մարդկանց փողերը վերցրել էր եւ թռել էր երկրից, խորամանկել էր։ Այսինքն վատ իմաստով ես օգտագործում։ Հիմա իմ ասածը, որպեսզի հայ ժողովուրդը տենց անընդհատ չտրվի բան նենք ստրատեգիային, հա, նենք ստրատեգիա, դրական ստրատեգիա։ Էս է ասածս Թուրքիայից պաշտպանվելու միջոցապետ հասկանալով, որ ստրատեգիան դրական բան կարա լինի։ Դες խորամանկություն բառը զեղչեցի։ Եկեք գանք մյուս բանին, որ թեմային, որ ուրեմն հասցնենք էլի, ամփոփենք գոնե որոշ չափով։ Ուրեմն այս շաբաթվա մյուս ինձ համար սենսացիոն թեման Արշակ Սրբազանի ձերբակալումն ու կալանավորումներ, որը անպատկերացնելի մի բան էր։ Պարզվեց, որ Արշակ Սրբազանը 7 տարի առաջ ցույցում է տվել, որ ինչ որ բանի օպերատորի պայուսակի մեջ դնեն թմրամիջոց ու բռնել տան, չգիտեմ, ինչ որ անհավատալի մի բան է, որը արել է ԱԱԾ-ն։ Այսինքն անհավատալի է։ Եթե մեր վիրտուոզ է։ Հա, եթե ասենք օպերացիա են անում, ասենք նայում ես, ասենք Իսրայելը ինչ անում, պեյջերներ են սարքում, որ ասենք համասը պայթի դրանով երկու, ես իմով ինչ եմ, բան, այստեղ արդեն ոչ թե պլանը գրպանն են գցում, այլ ասում են, որ 7 տարի առաջ ես իմով գցել է ես իմում պլանը գրպանը գցելն է, գրպանը մի level բարձրացա, ինչ որ ասենք շատ բարդ օպերացիա էր, էլի։ Իրականում անսպասելի չէր, իմ համար ընդհանրապես զարմանալի չէր, հաշվի առնելով թե ինչ այսպես հետևողականությամբ սրվում է վիճակը հայ առաքելական եկեղեցու շուրջ, ընդհանրապես անսպասելի չէր, իմ համար անսպասելի է, որ քիչ են ձերբակալված եպիսկոպոսները։ Իրականում շատ ավելի սպասել է, որ ասենք երևում արդեն որ կաթողիկոսի կանոնավորման հողը պատրաստվում եւ այլն, ասենք այստեղ արդեն ոչ միայն գնում է ինչ որ բաների շուրջ, այլ ասենք հստակ քրեական թեմաները առաջանում, որը բերելու է վաղ թե ուշ։
Մնում է բան անել, համախմբվել եւ չթողնել այս իրավիճակը զարգանա, չնայած իրավիճակը արդեն ասում եմ զարգանում է ահագնացող տեմպերով։ Ընդհանրապես իմ համար անսպասելի չէր։ Բայց մենք պիտի աղոթենք, որ ասենք Հայաստանը գիտություն չունի։ Հիմա պատկերացրեք, որ ասենք լիներ, ասենք ակադեմիան Նավիչոկի նման դեղ տված ելներ բանին, Փաշինյանին, որով ասենք թույն էին ասենք մարդկանց եւ Փաշինյանը ԱԱՑ-ին հանձնարարեր, որ ասենք սրան ոչ թե ձերբակալեք, այլ թույն եք կամ չգիտեմ ինչ արեք։ Հիմա ես գտե լուրջ, ապա ինձ համար այս պատմության մեջ ամենացնցողը ոչ թե այս ԱԱՑ-ի կամ չգիտեմ քննչական կոմիտեի կամ մյուս իրավապահների ոչ պրոֆեսիոնալիզմն է ու այս անարժանապատիվ կեցվածքն է, որ ոչ ոք չես ասում, sense բան չեմ անի arczepiskoposi գրպանը պլան չեմ գցի կամ չգիտեմ ինչ չեմ անի, ավելի լավ է ես գնամ թոշակի։ Այլ այն, որ կա հասարակության մեջ մի հատ խումբ, ու այդ խումբը քիչ չի, իրենք հիմնականում ՔՊ-ի աջակիցներ են, չգիտեմ ինչեր են եւ այլն, որ ասենք ուզում են եվրոպական ապագա, ուզում են ժողովրդավարական ապագա, չգիտեմ եվրոպական արևմտյան հարաբերություններ եւ այլն, բայց իրանց Facebook-յան էջերում գրում են, որ հաջորդը պետքա ձերբակալել վեհապարը։ Օրինակ այս ինձ համար, որ ասենք պայքար կա իշխանության ու եկեղեցու մեջ, չգիտեմ, դա բնական բան է, շայրի բախում է, իհարկե թույլատրելի կարմիր գծեր, չգիտեմ ինչեր, որ անցնում են, բանան եւ այլն, այդ ամեն ինչը էլի հնարավոր է պատկերացնել, որովհետեւ եթե դու գիտես, ասենք, չգիտեմ, Եվրոպայի պատմություն, դու հասկանում ես, որ ասենք Մեդիչիները, չգիտեմ, թույնում են, սպանել են տալիս ես իմում, ես իմում սպանել եմ որ իրենց, հա, դա հնարավոր է։ Բայց այն, որ ասենք երիտասարդը, սա դեգրադացիայի, դեֆորմացիայի ամենաուժեղ ցուցիչն է, որ երիտասարդը, որ ուզում է, որ Հայաստանը դառնա, ասենք, Բելգիայի պես պետություն կամ չգիտեմ, եվրոպական ինչ-որ բանպես պետություն, ասում է, որ հաջորդը պետքա ձերբակալել վեհապարը։ Սա խայտարակության բանն է, որ ասենք ինքը իր հոգու խորքում ստալինիստ է իրականում, բայց իրան թվում է, որ ինքը այդ իր սկզբունքներով, հա, ինքը կառուցելու է։ Նույն կերպ, ասենք իրենց ժողովրդավար ներկայացնող մարդիկ ասում են, որ ինչ որ մի կուսակցությունը չպետք է թույլ տալ, որ հասնի ընտրությունների։ Հա, որը եւ ասենք մի կողմից տարիքովների դեպքում ավոջան։ Հա, բայց այդ երիտասարդներն են ասում։ Բայց որ երիտասարդն է դա ասում, որը ուզում է մի կողմից ժողովրդավարություն են քարոզում, իսկ մյուս կողմից ասենք բաղձում են, որպեսզի իրականացվեն կոշտ եւ այո, իսկապես Ստալինի մեթոդներից ավելի կոշտ մեթոդներ ու ինձ թվում է ես ավելի շուտ ես համոզված եմ, որ գալու է ինչ-որ մի պահ, որ իրենք արդեն գան այսպես գիտակցության ճգնաժամի վիճակի, որ հասկանան, որ այն ինչ որ իրենք ուզում են կամ քարոզում են, իրականում արդեն եկել է իրանց խփում։ Եվ գալու է խփի։ Դա չի գալու գիտակցության ճգնաժամի։ Գալու է գիտակցության ճգնաժամի։ Ես կարծում եմ Ավետիք ջան, որ ոնց որ եւ ասենց հերթական անգամ, որ մենք ուզում ենք, չգիտեմ, կոմունիզմ կառուցվի, մենք ուզում ենք, որ չգիտեմ ինչ կառուցվի եւ այլն բան, հետո այդ ամեն ինչը փլվում է մեր գլխին, ասում ենք, վայ, այս չկառուցվեց, այդ բան է մեզ սպասում։ Ինձ թվում է ես կարծում եմ, որ այն այսպես երանդով եւ ջանքով, որ իրանք քարոզում են այսպես ժողովրդավարական արժեքներ եւ պարզ ասած եվրոպական արժեքներ, հա, այդ դա է բերելու գիտակցության ճգնաժամի, որ իրենց բոլոր ջանքերը, մեկ էլ հակառակ այդ բոլոր ջանքերի, հակառակ են հավաստիացումների, որ այսօրվա վաճառախումբը իրենց ասում որ գնում ենք այս ճանապարհով, տեսեք, մենք օրենսդրություն ենք ընդունում եւ այլն, բայց ստացվում է դերիվ հակառակը։ Ու իմիջիայլոց այս հենց այս բանի մեջ պետք է մատնանշեմ մի բան, մի փաստ, հա, որ ասենք այսօրվա այդ նույն ԿՊ-ն, ԿՊ-ական երիտասարդները կաթողիկոսին թե կարծեմ կաթողիկոսին մեղադրում են Հայաստանի հանդեպ իրենց ասելով բացարձակ եւ բացահայտ թշնամություն ցուցաբերած Լուկաշենկոյի ձեռքից ինչ որ պարգև ստանալու մեջ, բայց
ցանկանում են եւ գերադասում են անտեսել Հայաստանի հանդեպ ոչ պակաս թշնամանական վերաբերմունք ցույց տվող Ղազախստանի նախագահի կողմից իրենց այսպես գովական առաջնորդի պարգև ստանալը, հա, ընդ որում պետության բարձրագույն պարգև ստանալը։ Թող պետք է ասենք, հա, որ այնքան ինչքան Լուկաշենկոնը թշնամական վերաբերմունք ցույց տվել Հայաստանին, դրանից տասնապատիկ ավելի Ղազախստանը ցույց տվել։ Բացահայտ կերպով աջակցելով, բացահայտ կերպով ոնց որ եւ տեղեկատվական դաշտում եւ ռեսուրսների մասով, հա, եւ այլն։ Ու այսօր Ղազախստանը նույն բանը անում է իմիջիայլոց Ռուսաստանի դեմ։ Հա, բացահայտ կերպով աջակցում է Ադրբեջանին, հա, որը աջակցում է Ուկրաինային բացահայտ կերպով եւ իմիջիայլոց շատ վկայություններ կան այն մասին, որ այն այսպես սարդոստային գործողությունը, որը իրականացրեց իբր թե Ուկրաինան Ռուսաստանի տարածքում հեռավոր օդակայաններ ռմբակոծելով եւ այնտեղ մեծ քանակի ավիացիոն տեխնիկա ոչնչացնելով Ադրբեջանի եւ Ղազախստանի գործում աջակցությամբ տեղի ունեցել եւ մասնակցությամբ։ Եվ արդեն այդ խոսքը կա եւ արդեն այդ հարաբերությունները մեծ փաստերը արձարծվում են, իհարկե գերադասում են չսրել չլարել վիճակը, բայց փաստերը կան եւ վկայությունները կան այդ մասին։ Իրականում առանց նրանց հնարավոր չէ դա իրականացնել։ Բելարուսն էլ միջավայրից այստեղ անմասն չի մնացել, հաշվի առնելով Բելարուսի տարածքի Ավետիք ջան, հիմա այարի անկեղծել են։ Բա ոնց է մարսել Ադրբեջանը Արցախը, ոնց է մարսել բանը, էթնիկ զտումը, ոնց է մարսել, դրա հաշվին։ Այո, դրա հաշվին։ Ինչով էր Արցախը մերը դարձել նաև։ Նրա հաշվին, որ մենք դա նպաստել էր սովետական միության քանդմանը։ Դրա համար էլ աշխարհը, չգիտեմ, ինչ որ բաներ անվտանգության խորհրդի էսին որոշում կար, որը մենք չէինք կատարում։ Դրա համար չգիտեմ ինչ կար, որ եսի ինչ աչք էին փակում եսի ինչի վրա Թուրքիան ստիպում է, որ սահմանը բացի, որ ցորեն գա Հայաստան, որովհետև մենք դաշնակից սպառնում էին, որ չհարցակվի Հայաստանի վրա։ Իսկ մենք այնքան ապուշ ենք, որ այդ դաշնակցի տիտղոսը փոխեցինք, չգիտեմ ինչի հետ։ Փոխեցինք բան ֆորպոստ լինելու, ասենք, բանի հետ, փաստի հետ։ Հիմա այդ արդյոք մենք դրանից դաս ենք քաղել։ Արդյոք ասենք հայ պատմաբանը վաղը որ շարադրի բանը պատմությունը այս փաստերը գրելու է։ Ես խիստ կասկածում եմ։ Եթե կասկածում կներես Հովանես ջան, դա նշանակում է, որ մենք ասենք 100 տարի հետո նորից ենք այդ նույն բանը անելու։ Իդեպ հայ պատմաբանը 100 տարի հետո էլի տեղի ունենա։ Երեք Արմեն Այվազյանի բանի գրքի շնորհանդեսներ հայկական զորքը Արցախում 1735 թվական դա ես չէի կարդացել, բայց պատմաբանները որ խոսում են, իրենց խոսքում նշում են ու կրկին այդ կույր բանն է եղել, հա, օգնության ակնկալիքն է եղել, որ դու կռվում ես թուրքերի դեմ եւ քեզ այնտեղ անպայման պետքա օգնեն, բայց էլի ոնց որ խոստումներ նկատի ունեմ Ռուսաստանի կողմից։ Հա, այդ էլ է հետաքրքիր իմ հետաքրքրությունների հարցը, այնուամենայնիվ գիտես որ թուրքական դիմադրությանը շահերը համապատասխանում են Ռուսաստանի հետ, բայց այդ հետաքրքրության մոմենտն է, թե ոնց կարող ես անել, որ այդ իր հաշվարկների մեջ քո արդյունքներին հասնես, հա, անընդհատ ոնց որ բան չանի, sense չօգտագործի քեզ։ Մի խոսքով այդ պատմաբանների հետ կապված այդ գիրքը իրականում հենց այդ ռազմավարական մտածելակերպի ռազմավարության պակասն է, որ բերել եւ բերում է մեր շահերի անընդհատ ոտնահարումը։ Լծակ ունենաս էլի, ինքը ստիպված լինի քեզ օգնի, ասենք, չհետաձգի։ Եվ անընդհատ եւ հայկական տարածքի անընդհատ փոքրացման։ Հիմա մենք նման ենք իրականում մի հատ տարիքով մարդը ջահելից ինչով է տարբերվում, դե փորձ ունենա, չէ՞։ Մենք պիտի ասենք իմանայինք, որ երբ որ Բաբելոնը հիշեինք, որ Բաբելոնը արշավեց, մենք ինչ արեցինք, Ասորեստանը որ արշավեց, ոնց դիմադրեցինք եւ այլն, բայց մենք այնքան ենք կտրված, այնքան ենք չիմացությամբ լի, մեր հիմնական խնդիրը չիմացությունն է, որ մենք չենք հիշում 100 տարի առաջ ինչ եղավ, 20 տարի առաջ ինչ եղավ, 10 տարի առաջ ինչ եղավ։
Հիմա 7 տարի առաջ չենք հիշում։ Այդ Պատմությունը իրականում սովորում ենք դասը պատասխանելու, ոչ թե հետո հիմա ասենք մենք նմանենք 70 տարեկան մարդու բերելու իմաստով։ Մենք նմանենք 70 տարեկան Չէ, մարդու։ ապետիկը մի քիչ սպիտակ է լա։ Չէ, որպես ազգ նկատի ունեմ, այո, մի ageism-ի է։ Թե չէ մենք էլ Հոմոֆոբիա կա։ Հովոֆոբիա կան։ Որը դասեր չի քաղում։ Ասենք 70 տարեկան մարդը, որը իրան այնպես է պահում, ոնց որ 13 տարեկան տղան։ Պատա, չգիտեմ, երիտասարդ է։ Հասկանում ես, հիմա մենք այդ վիճակում ենք ու 4 կողմը գիտեն դրա մասին, մենք չգիտենք։ Այսինքն եւ մեր բարեկամները եւ մեր թշնամիները եւ այլն ասում են դեսնենք մի քիչ թոփել են էլ ուղղից sense հեշտ կարելի է բանել ու դրա համար է որ ասենք իրական ծաղրը որ գալիս են ասենք մեկ էլ բանը այն Վենեդիկտովը գալիս ասում Արցախի արծը փակ չի դա ծաղրում եմ ինքը ձեռը առնում ասենք գիտի որ ձեռը առնում որտեղ գիտենք ասենք որ բանից եկած դրսից եկած մարդու բերանին ավելի ենք հավատում քան մեր փորձին եւ բանը ուրեմն այս թեմատիկայում իհարկե փակ չի բայց դա Վենեդիկտովը բայց այդ ինքը չպետք է այո այդ ինքը չպետք եւ իր ասելով չի մտածենք որ փակ չի այս թեմատիկայի մեջ ուրեմն մյուս ցնցող բանը այն էր որ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց որ վեհապար հայրապետը եւ էլի բարձրաստիճան հոգեվորականության այլ անդամներ գործակալներ են։ Ուրեմն ոնց որ Նիկոլ Փաշինյանը չի կողմնորոշվում, թե Արցախը որ թվականին հանձնվել, այս էլ էլի այս շաբաթվա իր բաներից մեկը, որ 96 թվականին, այս շաբաթ էլ հանձնվել է 96 թվականին, այսինքն ամեն շաբաթ, ամեն, չգիտեմ, ամիս այդ թվականները փոխվում են 91-ից մինչև 17-ը, 16-ը, ինքը բոլորը դες տարբեր թվականներ են նշում, բայց 18-ից հետո ոչ մի բան չի հանձնվել, 18-ից հետո չի հանձնվել։ 18-ից հետո ինքը ամեն ինչ արել իր չափ ոչ մեկ չի արել։ Հիմա ինքը ոչ ոք չի արել 7 ամիս։ Վեհապար հայրապետին մեղադրում էր կուսակրոնությունը խախտելու մեջ։ Ասում էր, որ դու կուսակրոնությունը խախտել ես, դրա համար ավտոմատ դու կաթողիկոս չես։ Որը խնդալու է ուղղակի։ Հիմա ասում է, որ չէ, ինքը գործակալ է։ Հիմա եթե ինքը գործակալ է, դու պիտի ունենաս հետախուզություն, հակահետախուզություն, ԱԱՑ ունես, բան ունես, չգիտեմ, հա։ Հիմա հնարավոր չի, որ բացի, ասենք, պլանը ինչ որ մեկի գրպանը գցելուց բացի այդ կառույցները զբաղվեն նաև ստույգ բանով։ Այսինքն այդ դա պիտի քաղաքական հայտարարությամբ լինի, որ ասենք այս մարդը գործակալ է թե չէ։ Քո մասն էլ լիքը հայտարարություններ կան։ Չգիտեմ, բոլորի մասն էլ կարելի է ասել, որ ասենք այս մարդը կան նաև փաստեր, որ օրինակ մերձավոր գործընկերներից մեկը, կուսակիցներից մեկը փաստվել է, որ գործակալ է եղել, հա, Արարատ Միրզոյանի մասին է խոսքը։ Նա չի շեղտել, ավելի շուտ հաստատել է նույնիսկ իր գործակալ լինելու եւ գործակցելու փաստը, բայց ինձ թվում է, որ սա հերթական փորձն է այսպես թույլ տեղ գտնելու եւ բզբզալու, էլի։ Ուժը, որը չի ասում, որ եկեք այդ գործակալների ցուցակները հրապարակենք, նշանակում է, որ ինքը ուրեմն ինչ որ լուրջ խնդիրներ ունի, այդպես տարբեր բաներ, բայց մյուս կողմից էլ, եթե ինքը գործակալ է, եթե դա պետությունը գիտեր, ոնց է Արարատ Միրզոյանը դիսերտացիա պաշտպանել ցեղասպանության ինստիտուտում, ոնց է ինքը, չգիտեմ, դարել արտգործնախարար, պատգամավորվոր, չգիտեմ, բայց այդ կառույցներն ինչի համար են, որ sense ինչ որ գնան, ասենք, քահանաներին ահաբեկեն, ասեն կաթողիկոսյանը պատարակում չչա։ Ճակերտավոր հորդորում են։ Բայց դա չի դրա հիմնական իմաստը։ Մենք նաև բաց տվյալներից ունենք 2 հոգի, որոնք փոխկապակցված են իշխանության հետ, որոնք բան են, գործակալներ են։ Ոչ թե ազդեցության, այլ գործակալ են, մնում է, ասենք, մտնենք քննեն ԱԱՑ-ը, մեկը Արման Բաբաջանյանն է, որը WikiLeaks-ի արտահոսքից է հայտնաբերվել իր համագործակցությունը Միացյալ Նահանգների հատուկ ծառայությունների հետ, մյուսը Դանիել Յովհաննիսյանի Սուտ AM-ը, որպես տենց հիմա FIP AM-ը կոչվում, այն ժամանակ Սուտ AM էր, 19 թվականի մեծ արտահոսքն ա եղել, համարում են Սնոուդենից հետո ամենամեծը, բայց Հայաստանը առանձնապես տենց չեկավ, բայց
բրիտանական էլի հատուկ ծառայությունները անկախ փաստերի բան հարթակների անվան տակ ռոպագանդիստական բջիջներ էին ստեղծել ու Վրաստանից մի 3 հատ կար, Հայաստանից Սուտեևներ։ Ու հենց այդ արտահոսքի ժամանակ Սուտեևը դարձել է ՖԻՊ-ի։ Այսինքն այս արտահոսքերը կան, ոչ մեկ չի զբաղվել սրանով։ Ինչ վերաբերում է այս պարագայում սենց է աշխատում։ Փաստորեն այդ կուսակցության թեման վարկաբեկելու համար էր, որ մարդկանց մոտ արդեն եկեղեցու հանդեպ ստեղծի բանը, անվստահությունը եւ որոշ բացասական տեղեկատվական ֆոն, բայց դա քրեական չի, չէ՞, օրինակ եթե կուսակցության ուխտը խախտել ես, ինքը չի կարող քեզ բռնի դրա համար։ Դրա համար պետք է մի հատ ջեբը պլան գցի, այսպես ասած, ու այդ ջեբը պլան գցելն էլ այդ գործակալը գցել էլի ջեբը, որ բնականաբար տանում է մինչև նոր տարի երևի իրանց արդեն բանը պետք է Նիկոլիկոսը պետք է դες այս թեմայով իրականում պետք է բռնեն այն մարդկանց, ովքեր մարդկանց ազգական կյանքի իրավունքը խախտել են, տեսագրություն տեսագրել են, տանը տեսախցիկ են դրել եւ այլն, առանց դրա իրավունքը եւ հանձնարարություն ունենալու, օրինական, հա, եւ սանկցիա ունենալու։ Մյուս կողմից, ասենք ես կարող եմ մեջ բերել, ասենք իմ ընկեր Խումարյան Գարիկի թեման, որին մեղադրում են կեղծ դատավարական փաստաթղթեր ներկայացրել են հոդվածը, որը գրված է քննիչների դատախազների համար, հա, եւ այստեղ փաստորեն ասենք մեղադրանքի մեղադրողի եւ մեղադրվողի դերերն են փոխվել իրականում, մեղադրողը պետք է մեղադրվի, այսինքն ապօրինի գործողությամբ մեղադրանք շինողը, հա, պետք է մեղադրվի եւ հակառակ ասենք մեղադրվողի իրավունքները, որոնք որ պարզ է դառնում, որ այդ ընթացքում խախտվել են, այդ իրավունքները պետք է պաշտպանվեն, բայց այստեղ գործ ունենք իրականում լրիվ խեղաթյուրման հետ, այս ամեն ինչի, որովհետև ակնհայտ է, որ այն պետական մարմինները, որոնք կոչված են անել ինչ-որ գործողություններ, իրականում իրենց գործունեությունը թողած, կանոնադրական գործունեություն, օրենքով, սահմանադրությունով հաստատված, պարտադրված գործունեությունը թողած, զբաղված են լրիվ ուրիշ բանով։ Եվ ոչ միայն զբաղված են լրիվ ուրիշ բանով, հա, այլ նաև բացարձակ անտեսված են սահմանադրության խախտումները, այն ամեն ինչը ինչ որ եւ օրինականության սկզբունքները եւ իրավունքների սկզբունքները եւ եկեղեցու պետության անջատ լինելու սկզբունքները եւ մնացած ամեն ինչը եւ խախտվում են ոչ թե ասենք 1-2 դեպք, խախտվում են անընդհատ ամեն օր, քանի որ այդ խախտողները ոչ պատասխանատվության չեն ենթարկվում, ոչ միայն պատասխանատվության չեն ենթարկվում, այլ պատասխանատվության ենթարկողներն իրենք են խախտում իրենց սահմանադրական պարտականությունները։ Այո։ Ինձ թվում է, որ Հայաստանում բոլոր, ասենք, ով որ ուզում է Հայաստանում ունենա գործակալ, ինքը անպայման ունի այդ գործակալը։ Այսինքն կան այդպես ինստիտուցիոնալ բաներ, որ ասենք այդպես երկար ժամանակ Հայաստանում աշխատել են եւ բան, եւ ես չեմ տեսնում էլ այդ բանը, որ օրինակ ասենք քրեական գործեր, որ գործակալ են բացահայտել։ Ես ասենք իմ ամբողջ գիտակցական կյանքում մի երկու գործ եմ այդպեսի հիշում, թուրքագետ եմ հիշում, թարգմանիչ թուրքագետ Մուրադ Բոջալյան Մուրադը, այո, որը որ գործը նույնիսկ հասավ մինչև մարդու իրավունքների եվրոպական դատարան եւ այնտեղ հաստատվեց, որ ամեն ինչ արդար է քննվել հարցը, բացահայտված դավաճան էր։ Մեկին էս վերջերս արտգործ նախարարության մի աշխատողի որը էլի շատ անհասկանալի չկա եւ ոչ մի բան էլ չկա, ասենք տեղեկատվություն էլ չկա, ասենք դրանից, չնայած մեծ աղմուկ հանեցին եւ այլն, ասենք ակնհայտ էր, որ արտգործ նախարարության ինչ որ մի աշխատող, որ բռնվել է, հաստատ այնտեղ խնդիրներ կան։ Ասենք կարող են նույնիսկ ասենք այդ արտգործ նախարարության աշխատողը հիմա օրինակ, արի մի բան ասենք, օրինակ հիմա մենք ասենք սրբազանների պես պատմության մեջ տեսնում ենք, որ ասենք եթե իշխանությունը դժգոհ է կամ իշխանությունը ինչ-որ բան ասում, չէ, ինքը անպայման կազմակերպում է ինչ-որ մի բան, ոնց են մարդուն բռնում։ Եվ ես ճիշտ ասած չեմ հավատում իրավապահ համակարգին, չեմ հավատում։ Ես կարծում եմ, որ այդ մենթական մտածողությունը Հայաստանում հաղթահարված չի։ Մենթեր Հայաստանում կան։ Ուրեմն եթե չի արվել լյուստրացիա, եթե չի արվել, բայց ես ուրիշ բան եմ տեսնում։ Եվ չի գործողության մեջ չի դրվել այսպես կոչված վեթինգը, հա, ապա դա ոչ թե կարծիքը, հա, այլ դա փաստ։
Հիմա չի կարող մի հատ ուրիշ առանց փաստ դրա, էլ չի ասեմ։ կարող առանց դրա մենթությունը վերանը։ Հիմա Ընդհանրապես։ հիմա ուրիշ փաստ ասեմ։ Մենք ունենք ԱԱԾ եւ ունենք արտաքին հետախուզական ծառայություն, չէ՞, որ ակնհայտ այդ Քրիստինեն գնաց Բրիտանիայում սովորեց, մամուլում գրվեց դրա մասին, հետ եկավ ու ակնհայտ մենք հիմա ունենք երկու կառույց, որ մեկը երկու հետախուզական ծառայություն, մեկը աշխատում է ռուսների հետ, մեկը աշխատում է արևմուտքի հետ։ Սա իրական գժանոց է։ Մեկը ու ասում են դուք սպայական տեխնացուներ էին, այսինքն ում որ ընդունում է աշխատանքի, ում որ ընդունում է ծառայության, ուղարկում է Ռուսաստան սովորելու։ Ընդունում դա պաշտոնապես գրված է բանի վրա։ Հիմա իրենց կարգի վրա գժանոց է, սա լրիվ գժանոց է, որ ասենք հիմա ոնց որ ասենք բանակը կիսեն ասենք երկու մասի, կեսը գնա ասենք ռուսական ստանդարտներով սովորի, կեսը գնա ՆԱՏՕ-ի ստանդարտներով, ասենք ունենանք ՆԱՏՕ-ական տենց ինչ որ համազգեստով գեներալներ եւ ունենանք Սարգսյանը չգիշում ինչ արեց Արմեն Սարգսյանին Բրիտանիայից բերեց, Կարեն Կարապետյանին որպես ռուսական ՆԱՏՕ-ական կամ եւ ռուսական ռեփ, օրինակ։ Սա իրականում չգիտեմ, ասենք համաշխարհային դասագրքերում մտնելու բանը, որ ասենք ոնց հաշտեցնել փոքր Հայաստանի տարածքում բանի գերտերությունների գործակալական ծախսերը, իրար հետ համագործակցել, իրար հետ խաշ ուտելով։ Դե ասենք գիտես ես բան կանեմ կխուսափեմ ուղիղ գործակալության մեջ մեղադրելու, որովհետև դա մեր գործը չի իրականում, հա, մենք այստեղ պիտի դա չքննարկենք։ Իհարկե։ Բայց քանի որ կա այս վիճակը, մենք քննարկենք, չքննարկենք, մեկը դուրսը քննարկում են ու քանի որ դա մտնում է քաղաքական օրակարգ, վարչապետը մեղադրում է գործակալ լինելու մեջ։ Դրա համար, ասենք, իմ մեջ հարց է առաջանում, բա ինչ կուսակրոնություն։ Եթե գործակալը բռնեք, թե ասենք այն մի թևը թույլ չի տալի բռնել, այն մի թևը ուզում է բռնի, այն իրավաբանների մի թևը չի ուզում։ Դա գժանոց է լրիվ։ Հիմա զուտ սա է առաջացնում իմ մեջ, էլի այդ խոսակցության ցանկությունը, որ ես ուզում եմ, որ մենք խոսենք սրա մասին։ Բայց ամենակարևորը վարչապետը ով է, որ դրա մասին հայտարարի, ասենք իր գործառույթները։ Ղեկավարն է, իրենք կարող զեկուցել են, բայց ինքը պիտի դա ոչ թե վերկանա լրագրողներին։ Եթե դու ինքը անընդհատ մեղադրում է, ինքը այս 7 տարվա ընթացքում անընդհատ 5-րդ ճարասյուն գործակալներ, չգիտեմ ինչեր, բաներ եւ այլն, ու հիմա էլ ասում է, որ այս իրավիճակը հանգստացել է, որովհետև մենք գործակալներին բռնել ենք։ Ինքը այս շաբաթ այդպիսի հայտարարություն արել։ Այսինքն ինքը անուղղակի ասում է, որ ասենք Բագրատ Սրբազանը, չգիտեմ, ով է հիմա նստած։ Ինքը անուղղակի դա է ասում։ Հիմա եթե դա այդպես է, բայց ինչի շուտ չէր բռնում։ Շուտ բռներ։ Այսինքն քաղաքական հեն շահը քո բանեք շահը գալիս է դրան, դու դրա բարձրաձայնում ես, բայց այդտեղ մի հատ ուրիշ կողմ կա, էլի, եւ որ սուտ ասողի տունը հրդեհ հանգնում չեն հավատում, չէ՞։ Այսինքն հիմա վաղենքը իրոք ասենք ասել է, որ գիտեք, ԱԱԾ-ն գալու է ասի, որ այս մարդը գործակալ էր եւ այլն, մենք ասել ենք ԱԴՀ։ Դե իրականում ամենակարևոր գործը, ամենակարևոր եւ ամենամասշտաբային վնասը, որ ենք տվել է, այդ պետական ինստիտուտների նկատմամբ վստահությունը տոտալ կործանված է։ Ինքը սարքել է պետության հանդեպ վստահությունը դեղին մամուլի հանդեպ վստահության աստիճանի։ Մենք ապրում ենք հայկական ժամանակում։ Դեղին պետություն ենք դառել, էլի։ Դեղին։ Գյոզալ գույնը ոնց չասեց։ Եվ այդ թեմայի հետ կապված մյուս լուրը մեր նստած է մեր կողքին Հովհաննես Իշխանյանը, որ էլ էս եկեղեցական թեմաներով Սուրբ Սարգիս եկեղեցում բզբզում է բանի եւ ինչ արեցին քեզ այդ ոստիկանները Հովհաննես ջան։ Արի ճիշտ ամեն ինչ ուղի եթերում է կարելի ասել ամեն ինչ կարելի ասել ուղի եթերում էր բայց ասենք իմ մոտ մի քիչ ես իմ որպես այսպես կողքից նայող ասեմ հա ակնհայտ էր որ ասենք եկեղեցում լիքը մարդ էր լցված որ այդտեղ պատրակի համար չի եկել հա այդտեղ եկել է ինչ որ մարդու ճաշակով բայց տեսեք ինքնոջ վլացել լինում քեզ հանելու ժամանակ եկել է ինչ որ մարդու ճաշակով հա ու բարձր որ ասենք ինչ որ մարդու ճաշակով էլ կառավարում է այսօր երկիրը պետությունը ասենք ճաշակով է կառավարում ոչ էլ կմահաճույքով հա
ճաշակով։ Եկել են այդ մարդու ճաշակով։ Հիմա այդ մարդու ճաշակով ստիպում են գնում հորդորում են, այսպես ասած, ճակերտավոր, որ ինչ որ միտեղ պատարակի ձեղչվի կաթողիկոսի իշտակում։ Հա, եւ այլ, վաղը չմսուրը կասեն պատարակին մի հատ կովրիկ բեր, մի հատ Մեհրիբան Ալիևային հիշատակեք։ Հա, որպես ասենք հայկական ժառանգության պահապան ՅՈՒՆԵՍԿՕ-ի մեծ նվիրատու եւ այլն։ Ես համաձայն չեմ ավետ։ Կգնան կհորդորեն, եթե այդ ճաշակը դա ստիպի։ Սա իրականում մենք գործ ունենք, դու ասում ես, որ նամազը, բայց նամազը լուրջ բան է, ավետիք չեն։ Սա ուղղակի կրկես է։ Հա, հիմա Գյումրիում չեն գտել քահանա։ Ծաղրածոյի ճաշակով կրկես իրականում։ Պարզվում է, որ շրջիկ քահանա են իրենց հետ տանելու, որ այնտեղ պատարակ մատոց, չէ՞։ Հիմա սա դառնում է շրջիկ թափառախումբ։ Վարչապետի գլխավորությամբ շրջիկ թափառախումբ, որը ինչ որ բաներով, ծնծղաներով, թմբուկներով, չգիտեմ ինչերով շրջում է Հայաստանի մարզերով, եկեղեցիներով եւ պատարակ է մատուցում։ Սա ուրիշ բան է, սա կրկես է, այսինքն սա զուտ տեսարան է, սա զուտ մակերեսն է, խորքային ինքը։ Ես Սամվել Կարապետյանի ստեղը լինեի, այդ կրկեսից մի որևէ ծաղրածու կասեի մի հատ գնա այդ Նիկոլին դիմավորի ու ասա կլինի ես ձեր պատարակիչը ես լինեմ, հա, կուզեք ժանգլյորություն կանեմ, հա, ասենց կարմիր քթով Նիկոլի պատարակիչը, այդ է, որովհետև եթե ինքը գալիս է գրաքննում է ու հոգևորական ընդունում է, որ պատարակը պետք է գրաքնվի, այսինքն այնտեղից տեքստից հատված հանվի, ինչա թե սա է ուզում, ուրեմն ինքը պատարակիչ չի, ինքը Նիկոլիչ է։ Ու իսկ բանը, բայց մենակ այդ չի, ասենք ինքը մտնում աներ, սկսում են ծափ տալ, ասենք եկեղեցու գլուխը գիտենք Հիսուս Քրիստոսն է։ Ասենք այս հայկական ժամանակ դեղին մամուլ թերթի խմբագիր զրպարտիչը որ մտնում է, որ ծափ տալիս սրան։ Ու նաև հավատացյալներն ու քաղաքացիները այդ պետք է կանխեն, թույլ չտան։ Կամ ասենք հավանես։ Ասեն նախատեն, ասեն ստեղ ծափ մի տվեք, ինչ ամենահեշտ բանը։ Կամ ասենք հենց մտնում է եկեղեցի այդ ժամանակը պատարակը սկսում։ Չեն ասում։ Չէ, այդ բոլորն ասում, մարդիկ չունեն ամոթից։ Տեղում պետքա թույլ չտալ ծափ տալ, պետքա նախատել, այսպես անել։ Հա։ Տեղում է պետք անել։ Այն հրապարակի վիդեոն տեսար, այդ մարդը, որը ապահովում էր Շաքե Ավոյանի նյութը, որ մարդը, որը ապահովում էր ծափերը։ Տեսար, այդ մարդու դեմքը տեսար։ Դու թույլ կտեր, որ այդ մարդը քեզ մոտեներ։ Ասենք տես դեմքով մարդ գար քո որպես աջակից հանդես գար։ Ես ինչ վիճակում էլ որ լինեմ, տես մարդ որ ինձ մոտեներ, կասի դու լավ մարդ ես, Աստծո զավակ ես, չգիտեմ, էակ ես եւ այլն, բան, բայց մի արի այստեղ։ Որ ասենք մանագալի Նիկոլի մախբերն է, ծափ տվեք էսի միշտ, չէ։ Ես կասեի, ասենք դու ինչ ես ուզում։ Մի ասա։ Իմ անունը մի տուր։ Որտեվ դու ինձ վարկաբեկում ես։ Այդ պահը ամենք անցել ենք արդեն։ Հասկանում ես։ Բայց դա նաև լավ բան է։ Այսինքն մարդը որ տեսնում է դա, ինքը եթե ունի ամոթ, պարկեշտություն, չգիտեմ ինչ եւ այլն, ինքը չի մոտեն այդ։ Բայց թող Հովոն իր պատմած իր գլխին եկած պատմի։ Հա ես ուզում եի պատմի, չի ցրում է։ Ոնց է պատմելու շատ բան չկա։ Քանի 4 կիլոմետր են քեզ տարել։ Նախ ես ուզում եմ այս առիթը ողջունել բան Սև Քարեցի Սակոյան, խմբապետ Սակոյին, որովհետև այս պատմության մեջ ինքը շատ էական նշանակություն ունի եւ եթե հնարավոր է կարող եք սա նույնիսկ ռիլ անել այս հատվածը, որտեվ ում որ պետքա, ես ուզում եմ որ սա հասնի, որ ողջունում եմ այդ անունը։ Դե ինչ եղավ, ուրեմն ինձ ու Հայկին Դորունց Մենակ ես չէ, էլի, ինձ ին վրա է ֆոկուսը ընկել, բայց ասենք գիտենք հայկներ են այնտեղ, մենակ ես չեմ եղել, հետո այդ գործողությունից առաջ դա պետք է մի քիչ տես քաջություն հավաքես եւ այս պարագայում ուզում շնորհակալություն հայտնել Նարեկ Կարապետյանին, որ որոշեց կա այդ եկեղեցին չթողնի, որտեղ տարիներ շարունակ գնում է։ Հետո ես որ ինքը հայտարարություն արեց, ես որ իմացա, որ ինքը գալու է, ինձ ոնց որ մի քիչ է, մի մակարդակ ավել բարձրացավ խիզախությունից, որովհետև գիտես որ քոնոն կնդեղ են քո գաղափարից, հա, էլի։ Ու դե հա, այնտեղ մենակ ես չէի, ասենք Հայկներ Դորունց ում բերանը փակել հանել էին։ Հավանաբանքից։ Հա, բանի համար այդ Ստեփանին
որ ասում էր դու չես բանանող, Արմինեն էր Պետրոսյան, հասարակական գործիչ, արևելագետ, այնտեղ մի հատ տղա կար, ինձ ածանոթ էր, բայց մարդիկ ճանաչեցին, Ափսոս անունը չեմ հիշում, կհնչեցնեի, կանայք էին, որ երգում էին, որտեղ այդ հատվածը երբ կաթողիկոսի անունը տալիս են, ինքը սենց է, մի հատ պատարագիչն է տալիս, հետո սարկավակները, հա, ոնց է երգում են, ու այդ կանայք էին երգում, հետո Բայց բանի, երկել են, հա, այդ հատվածը երգել են, երբ որ իրանք այդ քրակննել են, այդ վիդեոները կա, այդ կանայք երգում են այդ հատվածը։ Ճիշտ է, մի քիչ կաշկանդված երևում է, որ sense բանով, բայց կա, ու դա էլ շատ ազդեցիկ է։ Գիտես պատճառը որն է, որտեվ իրենք եկեղեցու երգչախումբն են, իսկ այն հովանավանք բանը տանում էին շրջիկ բաներ, այնտեղ տարել են բյուրական բանկը խումբ կա, փող են տվել, որ գա մի օր երգ։ Չէ, երգչախումբը ուրիշ պատարակի երգչախումբը առանձին էր վերևը։ Իսկ այս կանայք ներսի հավատացյալներն են։ Չէ, չի երգել։ Պատարակի երգչա, այսինքն այդ հատվածը պատարակի երգչախումբը չի էլ երգում։ Այդ սարկավակներն են երգում, հա, այդ հատվածը։ Ու այդ ներսի հավատացյալ կանայք, որ տեսնում են իրանք սկսում են երգել։ Հետո վերջում այդ վեհափարի երգն են շատ սիրուն երգում, բանի այդ հա այդ բանը այնտեղ խմբով երգում են, այնտեղ վիդեո էլ կա, որ էս arczepiskopos Կճոյանը ինչ որ ողջագուրվում է Արցախը հանձնած դավաճանի հետ, ու իրանք դրա այդ բանի տակ երգում են բանը էլի վեհափարի երգը, դա էլ է շատ ազդեցիկ։ Դե ինձ հայկին տես դուրս հանեցին, հետո այնտեղ այդ նկարագրած տեսակի մարդիկ ինչ որ ապուշ բաներ էին ասում, լավ է որ որևէ սադրանքի չենթարկվեցինք, այսինքն մենք մեր օրինական քաղաքակիրթ անելիքն ենք անում, այնտեղ ինչ ուզում են թողանեն։ Հետո հայկին տարան ինձ էլ հələ չէին տադում եւ չգիտեին որ պետք է ինձ էլ տան։ Հետո եկա դե մի քիչ էսկող մեկա լրացել ես էլի փաստորեն բոլորին։ Ու երևի էլի։ Այն որ ասում է խորամանկություն։ Այսինքն քեզ հանել են դուրս, բայց չեն տարել։ Ինձ հանեցին դուրս, ամբողջ ուշադրության կենտրոնը իրավապահների Դորունցի վրա էր։ Ու Դորունցին տանում են, ես կողքներով գնում եմ, ասում եմ, բայց ինչի եք տանում, ինչի եք տանում։ Որտեվ իր ֆոտոյով բանով, քան որ մի հատ արդեն բռնվել են։ Բռնել են, հա։ Բոլորին տված են եղել։ Նավոդկեն կա։ Զգույշ։ Ու տենց որ արդեն տանում էին բանը, ես էլ այդ ոստիկաններին ասում ինչի եք տանում, ինչի եք տանում, հետո գալիս եմ լրագրողներն են հավաքված պատմում եմ ինչ ա եղել բանը։ Ու հիմա ոտս կախ եմ գցել, չգիտեմ ինչ անեմ, ըստ դեպքում։ Ինչ է դառնում, սենց շվարածեմ, հա, սենց կագնացում, բեկե տեսա արդեն եկան։ Եկան, հա, եկան տարան, հա, նստացին, դե չգիտեմ ուր են տանում, ոչ իրավունքս են ներկայացրել, ոչ հիմքն են ներկայացրել, ոչ ասում են ուր են տանում։ Դրանից հետո էլ չեն ասել ոչի բան։ Չէ, ոչի բան չեն ասել։ Բայց նավոդկեն արդեն կոնավոդկեն արդեն կա երևի։ Հա, իհարկե։ Իհարկե։ Իսկ ուր տարան։ Ուրեմն սենց մեզ սենց բարձրացանք Պրոշյանով այդ խորովածանոցների մոտով։ Վատը չէր, հա, տղեկն էլ էին լավը, շատ սենց պարկեշտ երիտասարդ տղեկ էին, որ այս նորը սպիտակ մեծ մեքենաներն էին։ Չէ, այդ պարեկի այդ սև էլեկտրական Volvo-ներն էր, հա։ Հա։ Ես դրանից դեռ չեմ նստել։ Տարոսը քեզ գերջան։ Ու դա սենց տարան զեյթունը, դե ինձ թվում է զեյթունի բաժինն էլի տանում։ Ասենց գնացինք այդ եվրոպականի մոտով դե այնտեղ եմ սովորել, հանրակացարանների մոտով իջացրեցին, բերեցին Մայր Հայաստանի մոտ բաց թողեցին, ասում երևի գիտեն որ մամայիս ծնունդն է, դրա համար Մայր Հայաստանի մոտ հաղթանակ զբոսայգում իջեցին։ Ու հետո ասացին որ այսքան է, ասում եմ բայց դուք ասում եմ գիտեք չէ որ անօրինական է ձեր գործողությունները, դե ասացին մենք բանը դուք առանց հիմքի բանից բերման եք, չէ, ասացի մենք քեզ չենք ձերբակալել, ասացի բայց բերման եք ենթարկել, ասաց բերման չենք ենթարկել, դեպքի վայրից ենք հեռացրել, ասի բայց դուք հեռացրել են։ Իմ անվտանգության համար։ Ասում մամայի ծնունդն է։ Մամայիս ծնունդը տարան Մայր Հայաստանի մոտ։ Մամայի տան հասցեն երևի չէր ասել։ Ասում եմ, հա, բայց ասում դուք ինձ իմ ազատությունը սահմանափակել եք, իմ տեղաշարժի իրավունքը առանց որևէ հիմքի։ Հա, առանց որևէ հիմքի։ Հիմա դե այնտեղ ասում են իր անվտանգության համար, իմ անվտանգության համար Նիկոլ Փաշինյանին մեկուսացնեիք, որ հանկարծ չզեղչվեր այնտեղ կաթողիկոսի անունը եւ ստիպված չլինեին։ Բայց եթե շատ խորը նայենք, նշանակ, եթե քեզ խուլիգանության մեղադրանք չի առաջադրվել ու
բան չի արել, քեզ հանել, այսինքն կարգը Դե որտեվ իրենք քեզ հանել տարել են այնտեղ, այո, դա նշանակում է, որ ոստիկանությունը հավատավոր բան են, զավակներ են հայ եկեղեցու եւ իրենք ճանաչում են, որ կարգը խախտել ես ոչ թե դու, այլ կարգը խախտել է Նիկոլ Փաշինյանը։ Միանշանակ։ Այսքան որ իրենց ուժը չի պատում, որ Նիկոլ Փաշինյանը ձերբակալ է, քեզ այդտեղից քո անվտանգություն ելնելով տեղափոխել են ուրիշ տեղ, որովհետեւ կարգ դու չես խախտել։ Եթե կարգ ես խախտել, քեզ պետք է մեղադրանք։ Դա երևի մի օր կարող է սա ասի գնացեք մեղադրանք առաջադրենք, իրանք է ճարահատյալ անեն, բայց իմ ասելիքը հետեւյալն է, մեր խնդիրն է, մեր ոստիկանները կլինեն, դատախազները կլինեն, հոգեվորականները կլինեն, դատավորները կլինեն, իրենց ազատագրելը այս ռեժիմի տակից, որովհետեւ իրանք արժանի չեն այս իշխանությանը։ Հիմա մի հատ բան ասեմ, էլի անկեղծորեն։ Մենք հաճախ ենք էլի քննարկում, հաճախ հնչում, ասենք ինչ լավ բան արել Նիկոլ Փաշինյանը։ Թույլ կտակ մի հատ բան ասեմ, էլի։ Ասա։ Օրինակ ինչ պիտի լիներ, որ Հովհաննես Իշխանյանը ասես նվիրվեր հայ առաքելական Սուրբ եկեղեցում ու դառնար ազգային գործիչ։ Չէ, ազգայինը է, բայց ազգայինների առաքելական եկեղեցում բայց որ ցես գնա, ասենք եկեղեցու շահերը պաշտպանի, չէ՞ Հովան։ Անպատկերացնելի բաներ, անպատկերացնելի եւ ես ուզում եմ Նիկոլ Փաշինյանը շնորհակալություն հայտնել։ Մերսի։ Մերսի Նիկոլ։ Կողքի վերադարձել Աստծո։ Մերսի Նիկոլ։ Ճիշտ ասած էլի թեմաներ կան։ Այդ ես որ հոմոֆոբիայի մեջ սկսեցի մեղադրել, այդ դու ոնց որ ուզում ես եղջես այդ թեման։ Հոմոֆոբիան։ Հոմոֆոբիան մենք չէ հոմոֆոբիայի զբաղվում հա հիմա բան արեցինք երբ ոնց որ հետ եկանք։ Կարճ տևեց մեր զբաղմունքը։ Այս շաբաթ էլի կարևոր բաներ կային, բայց երևի թե հերիք էլի բանանենք, որ գրեթերթի փակումը գրեթերթի հա այս մի հատ արագ ասենք էլի ես փակել են թե ֆինանսավորումից դադարեցրել են բայց Գուրգեն Խանջյանը գրող ու տնօրեն խմբագիրը գրեթերթի ինքը աջակցել է եկեղեցուն կաթողիկոս Գագին երկրորդին եւ գերեվարված հոգեվորականներ եւ դրանից անմիջապես հա ես իրան նկարել եմ վիդեո քո պատճառով գրեթերթը փակվել է ոնց չէ սա ավելի լավ է լինելու գրեթերթի համար իհարկե ով է փող տալու հեսա կգտնենք ես սիրելի գործարարներ եթե դուք դեմ եք Նիկոլ Փաշինյանին եւ կողմ եք գրականության զարգացմանը եւ հատկապես հայ երիտասարդ գրողներին արի անկեղծ ինչ ընդդիմադիր հովանավոր եք ճանաչում որը կարա Սամվել Կարապետյան Ռուբեն Հայրապետյան ինքը Սամվել Կարապետյանը արդեն քաղաքական դեմք է հա դու պրոստը գործար ասենք բանը Խաչատուրը որը հասկանում է գրեթերթի կարևորությունը Ջի Խաչատուրն է քաղաքական դե հիմա բայց նկատի ունի քաղաքականության մեջ մտած չէ կան կգամ ասեմ Սամվել Կարապետյանի ֆինանսավորումը ինքը քաղաքական շահ ունի իրեն չէ՞ բանը Հովնանյան հիմնադրամը վերջո AGB-ուն HB-ն Հովնանյանը ճիշտ ասա գրեթերթի կֆինանսավորի ով կարա AGB-ուն գրեթերթի ֆինանսավորի ինչու՞ չէ իրանք հայ մշակույթի բանի համար այտենց վիզ դնող են չէ ահագին հրաշալի գործեր են անում դե ուրեմն կարաս Գալուստ Գյուլբենկյան Գյուլբենկյան ինչու՞ չէ Բարի գրած գենք որ Գյուլբենկյանը երբեք գրեթերթը չի ֆինանսավորել ես գրած չեմ գալիս ես Idea հիմնադրամը բանը ինչ ասեմ սիրում եք երազել Պարոն Իշխանյան այո որովհետև երազելով ենք հասնում մեր նպատակներին պլանավորելով ենք հասնում այս շաբաթվա իհարկե կարևոր իրադարձություններ են որ Նիկոլ Փաշինյանն ընդունեց էթիկայի կանոնագիրք եւ մի շաբաթը չի հայհոյում կարծես թե չէ ոնց է դու որ ասում է կաթողիկոսը գործակալ է դա հայհոյանք է եթե չկա ապացույց ապա դու ուրեմն ճիշտ է սեռական բնույթի հայհոյանք չի բայց չէ բայց այդ էթիկայի կանոնագրքում երևի զրպարտել է մի վարքանել է ոնց է երևում որ Հովանեսը դատարաններում չի հայտնվել ոչ չեմ հայտնվել վիրավորանք եւ զրպարտություն հատվածներով ես կարող բացատրեմ որ դրանք շատ տարբեր բաներ որովհետեւ չեմ վիրավորում եւ չեմ զրպարտում չէ բայց այս էթիկայի կանոնագիրքը իրականում ինձ թվում է որ պատճառն այն է որ իրենք հասկանում են որ
հայհոյանքի նոր ալիք է սա հասունելու եւ իրենք դրա տակից դուրս չեն գալու, քանի որ իրենք ամեն ինչ անում են ոչ թե հասարակական համախմբում անելու համար, հաշտեցման համար եւ այլ ընդհակառակը այդ բաժանումները ավելի խորացնում են, խստացնում են եւ այլն։ Ես վստահ եմ, որ իրենք ինչ որ հաշվարկներ ունեն, որ հեսա լինելու է հայհոյանքի ալիք նոր եւ իրենց ապահովագրելու համար ընդունում են էթիկայի կանոնագիր։ Ես ուրիշ վստահության պակաս այնպեսին է, որ ես այլ տարբերակի չեմ հավատում։ Բայց կարծում ես կդիմանան։ Կարծում ես կդիմանան չհայուն, չզրպարտեն։ Ինչ թվում է չեն դիմանա։ Դեռնակ հիմա այդ էթիկայի կանոնագրքի մեջ ասենք, որ պաշտոնական բան են դրել, որ ասենք ժուրնալիստ չծեծել է կամ չէ, որ ասենք փաստաթղթեր դրա համար երևի Արշակյան Հակոբը որոշել որ չի կարողանալու դիմանալ ժուրնալիստ չծեծելը պիտի փակեն հիմա եւ որոշել չէ ինքն առաջադրվել էլի հիմա օրինակ դրա մեջ կարան գրեն որ ասենք եթե փաստաթղթեր հրապարակում ենք բոլոր փաստաթղթերն ենք հրապարակում ասենք որ կեսն ես հրապարակում հա չէ ասենք այս գրես որ ես խոստանում եմ որ ԱԱԾ մայորի չեմ ուղարկի Գյումրի քահանային համոզելու որ կամ վախեցնելու որ ասենք Կաթողիկոսյանը չտա հիմա ասենք հոսանց բան չես գրի չէ հետեւաբար parza որ եթե այդպես շատ լայն իմաստով ես ասում իհարկե էթիկայի կանոնագիր չի պահվելու բայց կարող է հայհոյանք change ես համենայն դեպս այստեղ լավատես եմ ուզում լինեմ եթե սահմանադրություն են խախտում եթե սահմանադրություն են խախտում հա ու ակնհայտ է որ խախտում են դեպքերը եւ փաստերը բազմաթիվ են էթիկայի կանոնագիր չխախտելն ինչ է որ հա իհարկե եթե արդեն ճիշտ է իհարկե բայց մենք լավ նոտա գտեք որ ավարտենք բայց ասեմ քանի որ մենք առնվազն էթիկայի կանոններով ենք մեր կյանքը ապրում ու ոչ զրպարտում ենք ոչ հայհոյում ենք այս միանշանակ օգտագործվելու է իրանց դեմ այս թվում է սա օգտագործել է ինքը իր թիմակիցների դեմ որպեսզի մաքրի շարքերը անցանկալի օրինակ քաղաքացու վրա թքողների հնարավոր է ինչու՞ չէ որ ժուրնալիստ ծեծողից հա կամ Խաչատրյանը Սուքիասյանը չի ինքն առաջադրվել, Հրաչյա Հակոբյանը չի ինքն առաջադրվել։ Մենք խոսքով ինքնախեղման կանոնագիրք լինի կարծես ԿՊ-ի համար։ Բան խառակիրի կանոնագիրք են ընդունել։ Եկեք ուրեմն այս ուրախ նոտայով ավարտենք մեր ամփոփումը։ Հիշեցնեմ սիրելի հետևորդներ, որ դուք դիտում եք խորագիր հաղորդաշարը Ես Գևորգ Մինտերյանս, Ավետիք Քերոբյանը եւ Հովհաննես Իշխանյանը ամփոփեցինք անցած շաբաթվա կարևոր իրադարձությունները։ Կհանդիպենք։ Տեսություն։